Երևանում այսօր ողբերգական դեպք է տեղի ունեցել։ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում մահացել է 2 օրական նորածին աղջիկ։ Երեխան ծնվել էր Գեղարքունիքի մարզի բժշկական կենտրոններից մեկի ծննդատանը, այսօր նրա վիճակը վատացել էր և տեղափոխել էին Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն, այստեղ էլ նա մահացել է։ Լրատվամիջոցներից մեկի հաղորդմամբ երեխայի հարազատները նրա մահվան մեջ մեղադրում են իրենց մարզի ծննդատան բժիշկներին, դիմել են ոստիկանություն, որտեղ էլ նյութեր են նախապատրաստվում։ Երեխայի 28-ամյա մայրն այս պահին գտնվում է հիվանդանոցում բժիշկների հսկողության տակ։ Աղջնակը երիտասարդ ընտանիքի առաջնեկն էր։